ստեղեր, չէ՞ գարաժ միակ։ Հա, գարաժն է, ստեղեր դիտել։ Սա գարաժներ էր, ավտոներ։ Շատ լավ գարաժներ չկա։ Քանդեց այդ գարաժները եւ մեզ համար սարքեց սենց խաղալու տեղ։ Մենք էլ չենք գնում հեռու տեղեր խաղալու, ստեղ ենք խաղում։ Հարուր 80 աստիճան փոխվել է մեր բակը։ Ականա տեսնենք, բակերը փոխվել են թե չեն փոխվել, խնդրեմ։ Այսքան որ մեր ուրախացել ենք շատ։ Աստված ձեզ էլ առողջություն տա։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ դուք հավանում եք, ամենաառաջինը դուք պետք է գոր լինեք, ձեր սրտով պետք է լինի։ Իջնում ենք, հանգստանում ենք, գեղեցիկ է, հաճելի է։ 54 տարվա գարաժս հանի, բայց սիրտը չի ցավում, որ գեղեցիկ բան են սարքեր։ Մաքրությունը, կանաչը, գեղեցիկը միշտ էլ հաճելի է։ Իրոք շատ հաճելի է, կանաչ, մաքուր, նույնիսկ աչքն է շոյում։ Բայց ես մեր խեղճ չեք ինչ ա լինելու վերջը, Ավինյան։ Ձերը որ շենք։ Այս ես շենքն ա։ Ես ա լինելու։ Ահա։ Գիտեք ինչ, այդ լավ լսելն էլ մեծ նշանակություն ունի, այդ հարգանքը, մոտեցումը, գիտես ոնց, որպես պաշտոնով չմոտեցար։ Ես մենակ ուրախ եմ։ Արի երազել ենք, որ էսիս բակ ունենա։ Երևանի բակերը վերադարձվում է ժողովրդին։ Առաջ խաղալու տեղ չունենք, մենակ կարում ենք Պախտովացի խաղենք։ Շատ ընտիր երեխաներ ունենք, լավ սերունդ ունենք։ Այո, վստահ, ուրախանում եմ։